Նինոծմինդայի մունիցիպալիտետում կաթի գները նվազել են և այժմ կազմում է մոտ 1 լարի 50 թեթրի։ Բնակիչների խոսքով գյուղատնտեսական ծախսերը, ինչպիսիք են հողի մշակումը, վարը, ցանքը և խոտընծան, բավական բարձր են, այդ պատճառով շատերի համար անասնապահությունը այլևս շահավետ չէ։ Հիմի մնացել է մենակ լավ ավիոսը ցանել, որ գոնե խոտ ենենք։ Խոտ ենենք, թանկել է ամեն ինչը, կաթը էժանցել է, ամեն ինչը թանկ է, կաթը էժանցել է։ Հիմի եկե սխմեցել են, լարի ու կես է։ Յանի բան կու տային լարի 70, բայց հիմի կսեն լարի ու կես տեղն ամսու մեկով։ Ինչ ենենք, տանք չի էլի, չտանք չի էլի։ Մետուքը խոտին ես տվել եմ 7-8 լարի, բերե դրել եմ, որ թախոտ անեմ, արդյունք եղնի մեջը, բայց հիմի որ էժանցնենք, արդյունք ուր դեղ ելլի, չի էլի այդ արդյունքը։